10 տարի առաջ Լոռիում հմուտ բուժկազմակերպիչ, երկարամյա քիթ կոկորտական ջաբան, տարածաշրջանում մեծ հեղինակություն և վստահություն վայելող բժիշկ Կարեն Ադամյանի կողմից հիմնադրվում է Լոռիմեդ բժշկական կենտրոնը։ Այսօր Լոռիմեդը բազմապրոֆիլ բուժծառայություններ մատուցող լավագույն բուժսարքավորումներով հագեցած բժշկական կենտրոն է, որն ազգաբնակչությանը մատուցում է միայն բարձրակարգ և որակյալ բժշկական ծառայություններ։ Բժշկական կենտրոնի հիմնադիր, բուժական գործի կազմակերպման գիտակ Կարեն Ադամյանն իր գործի բացառիկ նվիրյալ է, ով վստահեցնում է, որ բժշկությունն իր համար կենսաձև է, առանց որի կյանքը չի պատկերացնում։ Առողջապահության համակարգում անմնացորդ աշխատանքի, ինչպես նաև բժշկագիտության զարգացման գործում ներդրած զգալի ավանդի համար, նա մշտապես գնահատվել և գնահատվելու է հանրության կողմից, բայց նրա համար պարգևներից լավագույնը ապաքինված բուժառուն է։ Կարեն Ադամյան։